Մինչ Վանաձորի ավականու հունիսի 21-ին իսկ օրակարգին անցնելը քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը շնորհավորեց բուժաշխատողի օրվակապակցությամբ։ Արդյոք համայնքապետարը նկատարել է ասֆալտապատման և փոսալցման աշխատանքները իրականացնող ձեռնարկության հանդեպ ֆինանսական պարտավորությունները, հարցնչեց Արմեն Մատենյանի կողմից։ Դրական պատասխան ստանալուց հետո առաջարկ եղավ սահմանել նորոգումների ժամանակացույց և հասարակությանը իրազեկել այդ մասին։ Մամիկոն Ասլանյանն ի պատասխան նշեց, որ կապված 300 միլիոն դրամ հատկացումների տեղաբաշխման հետ իրականացվում է փոսալցման և հիմնանորոգման ենթակա փողոցների տարբերակում և պայմանագրային փոփոխություններ։ Աշխատանքների բաշխման ծավալաթերթի պատրաստ լինելուն պես այն կներկայացվի հանրությանը։ Կայանե Քալանթարյանն էլ առաջարկեց ավականի համայնքապետարան սպասարկող կազմակերպություն երակողմ հանդիպում կազմակերպել աղբահանության և սանմակրման գործընթացը պատշաճ կերպով վերահսկելու համար։ Վանաձորի ավականու հերթական նիստին ևս ներկային հանրապետական և դաշնակցական խմբակցությունների 15 ներկայացուցիչները, օրակարգումները արված էր 17 հարց։ Առաջին զեկուցողը ներկայացրեց նախադպրոցական ուսումնական հաստատությունների 2016 թվականին ավականու հաստատած կանոնադրությունը ուժը կորցրած ճանաչելու և նոր խմբագրությամբ կրթության և գիտության նախարարության օրինակելի ձևին համապատասխան հաստատելու մասին նախագիծը։ Օրակարգի հաջորդ հարցով հաստատվեցին 2016 թվականի գույքագրման փաստաթղթերը հաստատ համաձայն որի համայնքապետարանի սեփականություն է հանդիսանում 5,011,922,500 դրամ արժողությամբ գույք, 15 միլիոն պաշար և այլն։ Համայնքի ղեկավարի խոսքով սրանք ուրճացված թվեր են և ունեն վերագնահատման կարիք։ Ինչ վերաբերում է դուրս գրված մոտ 10 միլիոն դրամ արժողությամբ ակտիվներին, նախորդ և ներկայիս գումարման ավականու անդամները բարձրացրին երաժշտական գործիքների և կերպարվեստի թանգարանից նախնին վերադասմարմնին ցուցադրության նպատակով հանձնված, բայց ետ չստացած 106 արվեստի գործերի մասին, որոնց տեղը ներկայումս հայտնի չէ։ Սակայն ստացվում է, որ համայնքապետարանն այս դեպքում փաստն արձանագրելուց բացի այլ բան չի կարողանել։ Օրակարգային 5-րդ հարցով ավականին հաստատեց Երգի թատրոնի և Նեցուկոակի աշխատակիցների դրույքաչափերը, համաձայն որի 9.5 դրույքաչափն իջեցվեց 5 դրույքի։ Զեկուցողի խոսքով աշխատանքի որակն այս կերպ չի տուժի, սակայն համայնքը ամսական կտնտեսի 332,000, իսկ տարեկան մոտ 4 միլիոն դրամ գումար։ Ինչ վերաբերում է կանաչապատող Նեցուկ հաշմանդամների զարգացման հոակին, ապա ավելացվեց աշխատանքային խմբի ղեկավարի մեկ հաստիկ։ Մեկ այլ հարցով որոշվեց Վանաձորի առաջին, երկրորդ մշակույթի տներն ու Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տուն հոակները վերակազմակերպել Վանաձոր համայնքի մշակութային համալիր համայնքային ոչառևտրային կազմակերպության կազմում և հաստատել դրա կանոնադրությունը։ Աշխատակազմի հաստիկներում և շենքային պայմաններում փոփոխություններ չեն լինի, միայն հաստատությունները կղեկավարվեն մեկ տնօրինության կողմից։ Համայնքի ղեկավարի խոսքով այս քայլն արվում է տնտեսական քաղաքականությունից ելնելով միջոցների ճիշտ տեղաբաշխում իրականացնելու նպատակով։ Վարչական տարածքների գրանցման և ոտարման դատական մեկ գործընթացում ավականու ժահերը ներկայացնելու համար լիազորվեց Սոխակ Մելքոնյանը։ Օրակարգի 9-րդ հարցով փոփոխությունները իրականացվեցին Վանաձոր համայնքի ավականու 2013 թվականի հոկտեմբերի 9-ի Վանաձորի համայնքի ղեկավարին կից Վանաձորի քաղաքային համայնքի տարածքում հասարակական կարգով գործող խորհրդակցական մարմինների քանակի անվանումների ձևավորման և գործունեության կարգի մեջ։ Հաջորդիվ համաձայնություն տրվեց Վանաձոր համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերի աճուրդային և կրկնաճուրդային վաճառքի նվազագույն մեկնարկային գներին։ Որոշում կայացվեց հողամասերը կառուցապատման իրավունքով տրամադրելու մրցույթ անցկացնելու, մասնավորապես Գրիգոր Լուսավորիչ 43.1 և Տիգրան Մեծի 11 շենքի հարակից Մայթում կանգառի և տաղավարի կառուցման մասին։ Խոսվեց քաղաքի տեսքը փչացնող և չօգտագործվող կրպակների օտարման հնարավորության մասին։ Հաստատվեց համայնքի հողային հաշվեկշիռը որոշվեց նորի ջերմուխ կոյուղի ընկերությանը տրամադրել ջրային տնտեսության իրենց կառույցի տարածքը։ Բուրըն քննարկման առիթ դարձավ հերթական անգամ ավականու նիստում արծարծվող մշակույթի նախարարության հատուկ կարիքներով երեխաների ստեղծագործական կենտրոնին 24 քառակուսի մետր տարածքի անհատույց տրամադրման պայմանագիրը 3 տարի ժամկետով երկարաձգման հարցը։ Ավականու անդամների կողմից առաջարկ հնչեց հետադարձ կապի մեխանիզմների ստեղծման և պայմանագրում հաշվետվողականության մասին կետերի ներառման վերաբերյալ։ Հատկապես իրենք մտավոր խնդիրները ունեցող երեխաների դեպքերը իրենց բացի դեմ որ մենք անհատույց տարածքի տալիս
կարող ամբողջ շուկայով յութակ առաջացնել ուսապրիկ, շատ լավ, բայց չէ, եթե ինքներ իր վերադասի հաշվեց դրա, հարցնենք տալիս ենք մենք մեր համայնքով այս գործունեությունը ծավալելով, համայնքի սեփական ցուցահանդեսը տարած տնօրենը դա ոչ թե բանավոր բոլորից եւ հանրության գծերից ինչ արել, մենք հաստատ դա իշխանող մեր համագի օգնությունը կորոշենք դա ցույց տու երկար պատմավորեցնեն իրավաբանական բաժնին եւ գույքի կառավարման բաժնին պայմանագիր է պետք երիս այդ դերասած այդ փոխադարձ այդ գույքի կառավարման կետերը եւ նաեւ փոխշարժումը օգտագործելու են ստայլերի երաշխիքները ճատուցած համակարգից այդտեղ նույնական համակարգի վրա եւ այդ էլեկտրակայանը եւ կոմունալ վճարները դրված են համայնքի վրա, որովհետեւ ըստ էության մենք այդ հենց այդ պաստողները որոշում ենք նոր քաղաքականության ճշտում։ Ի վերջո 13 կողմ երկու ձեռն բացայներով նախագիծը հաստատվեց։ Բյուջեի փոփոխությունների նախագիծն ալ իրենից ներկայացնում էր գերմանական համագործակցության GIZ ընկերության հետ համատեղ ծրագրով քաղաքապետարանի առաջին հարկում քաղաքացիների սպասարկման համալիր կենտրոնի ստեղծման համար ներդրվող 9,555,552 դրամի մուտքն ու քաղաքապետարանի կողմից ներդրվող 2,370,000 դրամի ելքը։ Հազմեր սպասարկման դրասենյակի ծառայությունների պատմության գունեությունը կայանումա հենց սպասարկումով ոչ թե քաղաքացիների ուղղորդով, այսինքն ինքը ոչ թե ուղղեցույցային կամ տեղեկատվական բնույթակրել, այլ գործարանական բնույթակրել, այսինքն որոշակի ծառայություններ իջեցվելու են հենց քաղաքացիների սպասարկման դրասենյակ և քաղաքացին մեկ պատմանի սկզբունքով իր ծառայությունը ստանալու է հենց այդ սպասարկման դրասենյակում։ Ավելի չի առերեսելու որոշում կայացնող պաշտոնյան և առաջին։ Դա ստելու է նաև որոշում իսկերը, իսկում ադա դրական խայլան, դրական տեղաշարժան։ Հետո սպասարկման շարտադրիսով ծառայությունների որակա բացրանալու, բացի դա մենք ունենք բնակիչներ, որոնք տեղաշարժման խնդիրումներ բացրանալու 3-4 նմանատիպ խնդիրներ։ Օրակարգի վերջում համայնքի ղեկավարը նշեց, որ այս նստաշրջանում ավական ու նիստեր չեն լինի։ Հաջորդ նիստը նախատեսվում է սեպտեմբերի 19-ին։ Հրատապ հարցերի դեպքում կհրավիրվի արտահերտ նիստ։ Հերմինե Յավրյան, Արեն Ավագյան, Մոլորակ։